33 կտավ մարդ բնություն կապի մասին։ Փյունիկ զարգացման կենտրոնում բացվել է 19-ամյա գեղանկարիչ Դավիթ Մինասյանի «Մի կտոր բնություն» խորագրով երրորդ անհատական ցուցահանդեսը։ Դավիթը սովորում է Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջի 5-րդ կուրսում։ Բնության մասին սիրում է ստեղծագործել հենց բնության գրկում։ Մենք էլ բնության մի մասնիկ ենք, ու ինձ թվում է ոչ միայն ես, այլ նաև բոլորս պետք է սիրենք բնությունը, որտեղ առանց բնության մենք կյանք չունենք։ Եթե բնությունից մի հատ ծառ կտրվում է, այսինքն մեր ապրելու հավանականությունը մի քիչ իջնում է։ Այսինքն մենք իմ ցուցահանդեսի միտքը նաև նրանում է կայանում, որ պետք է շատ սիրենք մեր բնությունը, չաղտոտենք, որ կարողանանք երկար ապրել։ Ցուցահանդեսի կենտրոնում Դավիթի առաջին աշխատանքն է։ Նկարչական խմբակում փոքրիկ տղային հանձնարարել էին տիեզերք նկարել։ Նա էլ այսպես էր պատկերացրել։ Բնությունն է ինձ թելադրում, թե ես ինչ կարող եմ անել։ Ու ասեմ, որ այդ սպիտակ կտավի առջև նստելը դա մեծ պատասխանատվություն է, դու պետք է կարենաս կենտրոնանաս, մեծ պատասխանատվություն է, պետք է քո ուսերին դա տանես։ Ասում է, լուսանկարչական հիշողությունն օգնում է կտավին հանձնել բնության յուրաքանչյուր գույնը։ Սկսում է իր առաջին տպավորությունից, հետո անցնում առաջ, ավելացնում տարբեր երանգներ ու պատկերներ։ 2 ժամ հետո նկարը պատրաստ է։ Այդ ամեն ինչը ոնց որ վրձնի շնորհիվ տպվում է նկարի մեջ, այդ ոչ թե ձեռքդ աշխատում, այլ հոգիդ, այդ մի ուրիշ զգացողություն է։ Դավիթ Մինասյանն իրեն հայրենի բնությունը գովերգող ու բացահայտող նկարիչ է համարում։ Հույս ունի, որ տարիների ընթացքում ավելի արհեստավարժ կդառնա ու կունենա իր հստակ ասելիքը հայկական կերպարվեստում։ Յուրա Վահանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։